Ես Նարե Վանյանն եմ, ծնվել եմ Տավուշի մարզի Չինարի գյուղում եւ զբաղվում եմ ստեղծագործական տարբեր աշխատանքներով։ Երբ գյուղում տարբեր խմբակներ էին բացվում, լինի ասեղնագործության, խեցեգործության, ես մեծ սիրով մասնակցում էի ու հենց այդ խմբակների շնորհիվ էլ ձեռք բերեցի նոր հմտություններ, որոնք հետո օգնեցին ինձ զարգացնել իմ ստեղծագործական ունակությունները։ Որոշեցի տատիկիս հին տունը վերածել արվեստանոցի ու այստեղ զբաղվել իմ սիրելի գործով։ Միշտ շատ եմ սիրել երեխաների հետ աշխատել ու հենց դա էլ եղավ պատճառ, որ գալիս են այստեղ, մի փոքր կտրվում են առօրյայից, նկարում են, շփվում են միմյանց հետ ու լավ ժամանակ են անցկացնում։ Ինձ համար շատ կարևոր է, որ գյուղի երեխաները հաճախեն արվեստանոց, ցույց տան իրենց ստեղծագործական ունակությունները ու զգան արվեստի շունչը։ Զբաղվում եմ էկոպայուսակների նկարչությամբ, հաճախ նկարում եմ մեր գյուղի կարևոր խորհրդանիշներից մեկը՝ Խորանաշատ վանքը։ Փորձում եմ ներկայացնել մեր գյուղի պատմությունը և մշակութային արժեքները։ Պատրաստում եմ նաև տարբեր թեմաներով մակետներ, դա նոր զբաղմունք է ինձ համար։ Քանի որ շատ եմ սիրում նաև ֆուտբոլը, մի օր որոշեցի համատեղել իմ սիրելի զբաղմունքները ու գոբելենագործությամբ պատրաստել տարբեր ֆուտբոլային թիմերի լոգոտիպերը։ Այսօր էլ ունեմ իմ առցանց էջերը, որտեղ ներկայացնում ու վաճառում եմ իմ աշխատանքները։ Բացի դա, արվեստանոցում նույնպես ունեմ փոքրիկ ցուցասրահ-վաճառքի անկյուն, որտեղ այցելուները կարող են գալ, տեսնել իմ աշխատանքները և ցանկության դեպքում ձեռք բերել։ Իմ նպատակն է քաղաքից մարդկանց բերել գյուղ և ցույց տալ, որ գյուղում էլ կարող է լինել ստեղծագործական արվեստի հետաքրքիր կենտրոն։